Ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Վրաց ուղափառ եկեղեցու ախալ քաղաքի և Գումբուրդոյի տարածաշրջանի հոգևոր առաջնորդ Նիկողայոս Միտրոպոլիտ Փաչուաշվիլիին։ Նրան ուղեկցում էր Սամցխե Ջավախքի և Ծալկայի ընդհանուր առաջնորդական փոխանորդ Տեր Բաբկեն Վարդապետ Սալբիյանը։ Հայոց հայրապետը ողջունելով Միտրոպոլիտին, ջերմությամբ վերհիշեց իր հայրապետական այցն ախալ քաղաք։ Հայրապետը հաստատեց, որ այցի ընթացքում ականատեսն է դարձել հայ ու վրաց համայնքների և եկեղեցիների ջերմ հարաբերություններին, որոնցում կարևոր է Միտրոպոլիտի դերակատարությունը։ Հանդիպմանը խոսվեց երկու եկեղեցիների առջև ծառացած մարտահրավերների և դրանց հաղթահարման ուղված ջանքերի մասին, անդրադարձ կատարվեց եկեղեցիների հոգևոր կրթական գործունեությանը, մասնավորապես եկեղեցականների նոր սերնդի պատրաստությանը և հովվական ծառայությանը։ Միտրոպոլիտն այստեղ է հարևան երկիրը, մշակույթը, ավանդույթները, կենցաղը խորապես ճանաչելու համար։ Я служу в Ахалкалаке, где 97% населения в районе Армянска. Ես սпасаվորում եմ Ախալ քաղաքում, որտեղ բնակչության 97%-ը հայեր են։ Երկար տարիներ եմ այնտեղ ապրում ու հասցրել եմ որոշչապով ճանաչել տարածաշրջանի հայերի ավանդույթները, մշակույթը, բայց այդ ամենն իհարկե քիչ է։ Հայաստանը ճանաչելու համար պետք է գալ այստեղ։ Տարիներ առաջ, երբ Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսն այցելեց Ախալ քաղաք, ինձ հրավիրեց Հայաստան։ Ես էլ սիրով ընդունեցի նորին սրբության առաջարկը։ Հայոց հոգևոր կենտրոնում ընկալվելու օրերին Միտրոպոլիտը կայցելի նաև Մատենադարան, թանգարաններ։ Նիկողայոս Միտրոպոլիտը ջերմ հարաբերություններ ունի նաև Վիրահայոց թեմի հոգևոր դասի հետ։ Անցյալ տարի Վիրահայոց թեմի հայարտուն կենտրոնում բացվել էր Սուրբ Էջմիածնի նկարիչները Թբիլիսիում խորագրով ցուցահանդես, որը նվիրված էր քաղաքի ավանդական Թբիլիսո բատոնին։ Նույն նկարիչներին նաև Ախալ քաղաք հրավիրեցի, ցուցահանդես կազմակերպեցինք, կապը վերահաստատվեց, այսօր էլ հանդիպելու եմ նկարիչների և Էջմիածնի քաղաքապետի հետ։ Անցյալ տարի մեզ մոտ ժամանեց նաև Ոսկե Ծիրան կինոփառատոնը, հայ-վրացական ֆիլմեր ցուցադրվեցին։ Մշակույթի նախարարի հետ հանդիպման ժամանակ կքննարկենք մշակույթի դաշտին վերաբերող հարցեր։ Միտրոպոլիտը հաճախ է ուխտագնացություններ կազմակերպում իր հավատացյալ համայնքի հետ։ Մի դիպված պատմեց, որ ուխտագնացություններից մեկի ժամանակ է պատահել։ Մեքենան անսարքություն ունեցավ, կանգնեցինք Ախալ քաղաքում, ինձ մոտեցավ մի հայ և ցանկություն հայտնեց, որ իր սեղանատունը օրհնեմ։ Ասացի, որ հայերեն չեմ հասկանում, շարունակեց ասելով, որ դա կարևոր չէ, զարմանալի հյուրընկալ ազգ են հայերը։ Մտերմացանք, աստիճանաբար սկսվեց հայ համայնքի հետ իմ բարեկամությունը։ Այս պատմության պատճառով Միտրոպոլիտն անգամ սկսել է հայերեն խոսել սովորել։ Այսօր էլ առիթը բաց չի թողնում մասնակցելու հայկական ազգային ու հոգևոր տոներին, միջոցառումներին։ Ջերմեն հարաբերությունները նաև Սամցխե Ջավախքի և Ծալկայի ընդհանուր առաջնորդական փոխանորդ Տեր Բաբկեն Վարդապետ Սալբիյանի հետ, որը կարողանում է արժևորել երկու ժողովուրդների պատմական աղերսները, ընդհանրություններն ու համանման ավանդույթները։ Անուշ Արաքելյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։